Ես Գալյա Սրբյանն եմ։ Այո, այո, ծանր եւ թեթեւ արդարադատության նախարարը։ Տնեցիք ինձ ասում են Ֆիմիդչկը։ Ու այս վերջերս, ուրեմն, ինչ եմ լսում, որ իմ մորը, ուրեմն, Արտեմ Քեշքերյանին կապում են ՀՀԿ-ի հետ։ Չհասկացանք, հերս էլ Գեբելսի վրա էր աշխատում, հիմա ինչ, սաղ քաքը հանենք ջրի երես, ես չեմ հասկանում։ Այ քեզ բան։ Այ մարդ, դե պտուղը ծառից բան, հեռու չի ընկնում, էլի։ Մայրս դե Քեշքերյան էր ազգանունը, բայց ես էլ պակաս քեշ չեմ քերի, նենց մալենի պակաս, սենես քերեմ բմբլահան անեմ բոլորիդ, հասկանում եք։ Ուղղակի արդարադատությունը մի քիչ թույլ չի տալիս ինձ տենց բաներով զբաղվել։ Չնայած մի քիչ թույլ է տալիս, բայց մի խոսքով լավ։ Ուրեմն, հա, մեկ էլ ասենք այդ 200 հազարանոց տունը ինչ ա, որ չքերեմ։ Եվ ոչ թե 10-20 տարում, այլ ընդամենը 10-20 օրում, երեխեք։ Լավ, девочки, ես պիտի վազեմ տայսկի մասաժի, երեխեք, այդ մասաժիստը մի հատ էն ինչ ծիտ ա, բիցեպսները որ տեսնեք, չէ, любой արդարադատության մասին կմոռանաք։ Всё, пока, ցը։